Եղել է այնպես, որ չսիրեք կերպարը, բայց խաղաք այն։ Բաբկեն, Ինչ։ Քո կերպարը ուներ տեղեր, որոնց հետ դու համաձայն չէիր ու չէիր ուզում խաղալ։ Կամ վախենում էր, ասում էր, բայց ինձ հետո կդատեն, կամ չեն հասկանա։ Ես վախենում եմ այս կերպարը խաղալուց, բայց այդ վախը վաղուց է անցել, որովհետև ես այս նախագծի, այս կերպարի հետ ամենաշատն եմ շփվել, թերևս Արշոյի հետ հավասար ամենաշատն ենք շփվել, նկատի ունեմ ներկայացում, ուրիշ թատրոնում, ուրիշ կազմով, հետո մի խոսքով վախերը միշտ կան, բայց այդ թևաթափ անող վախ չի, այլ սենց մարտի նետվելու վախը, որը էներգիա է տալիս։ Ամեն դեպքում ես ցանկացած բոլորս էլ փորձում ենք մեր կերպարներին նախ հասկանալ, հետո մեր ներսում արդարացնել ու դա բերում է հավաստիության ու անում է այն ինչ որ ինչի համար որ խաղում ենք։ Այսինքն մարդիկ նայելով հավատում են, կամ կհասկանան, կամ չեն հասկանա, կամ կդատեն, կամ հետևություններ կանեն։ Բայց խնդիրը կերպարին հասկանալը, այդ մարդու մաշկի մեջ փորձել ապրելն է։ Դեմ եմ, դեմ չեմ, դա արդեն էական չի։ Լավն է։ Հերմինեն հարցնում է, այս հրաշալի աստղաբույլով հնարավոր է արդյոք ձեզ տեսնենք նաև Բրյուսելում։ Համենայն դեպս անհամբերությամբ սպասելու ենք։ Միացյալ Նահանգների հյուրախաղերից հետո նոյեմբերի Հերմին ջան, կկազմակերպենք մենք։ Կգնանք Բրյուսել, չէ՞, պարոն Մուտյան։